Ազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարուկյանի նախաձեռնությամբ տևական ժամանակ Լեռնային Ղարաբաղի սահմանամերձ զորամասերում ծառայող զինվորների հարազատները առիթ են ունենում տեսակցելու իրենց զավակներին։ Հերթական նախաձեռնությունը սահմանում տիրող լարվածության պատճառով փոքրինչ հետաձգվել էր։ Մայիսի 20-ին Մարտունու պաշտպանական շրջանի առաջին և երկրորդ զորամասերում և Հադրութում ծառայող զինվորների ավելի քան 60 հարազատներ Վանաձորի ավականու Լուսավոր Հայաստան խմբակցության ավականու անդամների ուղեկցությամբ մեկնեցին Արցախ։ Թորան մոտ։ Որտեղ ա՞ծա։ Ջաբրայիլ։ Ինչքան ժամանակ ա որ։ Հունվարից։ Ո՞ն մոտ եք գնալու դուք։ Միսակի, Թորիս։ Որտեղ ա՞ծա ռանմիս։ Մարտունի 2-ս։ Ինչքան ժամանակ ա որ։ Էսակալի մի տարի։ Էլի դեպք ա եղել, որ տեսել եք իրան, թե՞ս առաջան։ Ինքը եկել ա 3 օրով, ամնացի 3 օր ընդամենը։ Իսկ ինչքանով եք ընդհանրապես կարևոր նման նախաձեռնությունը։ Շնորհակալ ենք, որ կազմակերպեցիք այդ տեսակցությունը մեզ։ Առաջ անգամ են գնում, ինքը Հայաստանով նորա գնացել դեռ։ Ինչքան ժամանակ է ծառայելու։ Համարա մի տարի։ Այնտեղ վաղը առավոտյան նրանք կանդիպեն իրենց զինվորներին և ամբողջ օրվա ընթացքում ժամանակ կանցկացնեն, այնտեղ միջոցառում է կազմակերպվում ամեն անգամ, ամեն այցելության ժամանակ։ Եվ ես կարծում եմ, սա շատ կարևոր նախաձեռնություն է նախ մեր զինվորներին ոգևորելու իմաստով, ցույց տալու, որ մենք այստեղ ենք, թիկունքում ենք մենք եւ մենք ձեր թիկունքը պահում ենք, որտեղ դուք էլ մեր սահմաններն եք պահում։ Եվ մյուս կողմից նաեւ որոշակի աջակցություն մեր զինվորների ծնողներին, որ նրանք այդքան հեռավորության վրա հնարավորություն ունենան գնալու եւ տեսնելու իրենց զինվոր որդիներին։ Նախաձեռնությունները շատ են ու բազմաբնույթ, ինչպես Էդմոն Մարուկյանն է ասում, դրանք նպատակ ունեն նպաստելու քաղաքացիական հասարակության կառուցման ու կայացման գործին, մշտապես լինելու սահմանին գտնվող զինծառայողների կողքին, միասնություն ու համախմբում կարոզելու մարդկանց շրջանում։ Կան նաև պաշտպանության նախարարության կողմից իրականացվող ծրագրեր, որի շրջանակներում ծնողներին գրանցում են, տանում են, բայց կարծում եմ նմանատիպ նախաձեռնությունները նաև լրացնում են, որովհետև հնարավոր չէ միշտ բոլորին աջակցել եւ տանել պետական ծրագրերի շրջանակներում, դրա համար նաեւ կան մարդիկ, ովքեր հովանավորում են նման ակցիաները, եւ ես նաեւ շնորհակալություն եմ հայտնում մեր բոլոր աջակիցներին, հովանավորներին այս նախաձեռնությանը աջակցելու համար։ Վերջիվերջո մենք կարող ենք ցանկացած խնդիր լուծել մեր առջև ծառացած, եթե մենք կարողանում ենք համախմբել մարդկանց, ովքեր որ մտահոգ են, ովքեր որ ուզում են աջակցեն, ովքեր որ ուզում են զինվորների կողքին լինեն կամ զինծառայողների ընտանիքների կողքին լինեն։ Նախորդ գումարման ազգային ժողովում պատգամավոր Մարուկյանն աշխատել է պաշտպանության, ազգային անվտանգության և ներքին գործերի մշտական հանձնաժողովում։ Իրավաբանի մասնագիտության շնորհիվ է նաև, որ հատկապես զինված ուժերի և իրավունքների պաշտպանության բնագավառը հետևողականորեն եղել է նրա ուշադրության կենտրոնում։ Թե զինծառայողների իրավունքների պաշտպանության տեսանկյունից, թե նաև սոցիալական ապահովության, թե նաև այլ անվտանգային խնդիրների հետ կապված, եւ ելի 6-րդ գումարման ազգային ժողովում արդեն որպես ելքիտաշինքի ներկայացուցիչ, նույն կերպ ես ավելի մեծ հնարավորություններ ունենալով արդեն խորհրդանում որպես թիմի ներկայացուցիչ եւ թիմով աշխատող մարդ, ավելի շատ բան կարող ենք անել եւ միանշանակ անելու ենք, եւ այնպիսի օրենքներ ենք փորձելու ընդունել, որը որ ավելի սոցիալապես պաշտպանված կդարձնի Հայաստանի Հանրապետության զինծառայողին, նրանց ընտանիքներին, եւ ավելի մեծ ուշադրություն կլինի սևեռված բանակի վրա, որի արդյունքում մեր անվտանգության մակարդակը կբարձրանա։ Սա է իմ համոզմունքը։ Դե ժողովուրդ ջան, գնացեք, ձեզ բարի ճանապարհ, բարի ծառայություն։ Բարև եք զինվորներին։ Բարև եք զինվորներին։ Լավ ծառայեք, այնքան սահմանները լավ ծառայեք։ Հրայր Հակոբյան, Կամոծատուրյան, Լոռի հեռուստաընկերություն։